Խորհրդարանում օրը սկսվեց Ալիևի նոր հայտարարությունները վերլուծելով։ Իշխանականները 1000-րդ անգամ են կրկնում. Զանգեզուրի Միջանցք ձևակերպում ստորագրված փաստաթղթերում չկա։ Կան ստորագրված հայտարարություններ, կան ստորագրված պայմանագրերի նախագծեր, նույնիսկ, եւ այդ բոլոր ստորագրված փաստաթղթերում որևէ տեղ դուք չեք հանդիպի Զանգեզուրի Միջանցք արտահայտությունը։ Չկա նման բան։ Քաղաքական խոսույթի մակարդակում շատերը շատ բան կարող են ասել, մենք էլ ենք ասում, որ նման հասկացություն, նման տերմինով ենթակառուցվածք մեր հանրապետության, Հայաստանի Հանրապետության տարածքում գոյություն չունի։ Ալիևն անկատար երազանքներ դեռ ունի, ատոմակայանը փակելու ակնարկից հետո ընդդիմադիրների մտավախությունն է փորձում փարատել։ Ալիևը չի արել այդ գյուտը, դա որոշված փաստաթղթերով արդեն սահմանված ժամկետ է 2036 թվականը մեր ատոմակայանի շահագործման առավելագույն ժամկետը եւ մենք արդեն իսկ հայտարարել ենք, որ մենք նոր ատոմակայան կառուցելու մասին ենք մտածում եւ բանակցություններ ենք վարում մի շարք միջազգային գործընկերների հետ, ասեմ ավելին, ատոմակայանի վերաբերյալ դրույթ կա նաեւ Հայաստան-Եվրամիություն համաձայնագրում։ Իշխան Սաղաթելյանը հիշեցնում է վերջին 100-ամյակի պատմական դասերը եւ ահազանգում թշնամի պետություններից էներգետիկ կախվածության անդառնալի հետևանքների մասին։ Ես երբեք չեմ կարող հավատալ, որ Ադրբեջանը եւ Թուրքիան կարող են լինել Հայաստանի համար այլ ընտրանքային աղբյուրներ, էներգետիկակիրների, չգիտեմ, գազի, այլ մթերքների, դա ես պարզապես ոնց բացատրեմ, այսինքն ոնց կարելի է ենթադրել, որ թշնամի պետությունները, որոնք վերջին 100 տարվա մեջ 2 անգամ մեր սեփական հայրենիքում ցեղասպանություն են իրականացրել մեր նկատմամբ, էթնիկ զտում, դառնալ բարեկամ, հրաժարվել իրենց աշխարհագրական ծրագրերից եւ դառնան մեզ այլընտրանքային մատակարարման աղբյուր։ Ընդդիմադիրներին մտահոգում է նաև, որ ադրբեջանցի մասնագետներ են եկել Հայաստան, վերլուծություններ արել, նույնիսկ որոշել, թե էլեկտրահաղորդման սյուները որտեղ են լինելու։ Իրենց այցելության մասին մեր ուժը տեղյակ է եղել, մենք ցավոք տեղյակ ենք եղել ոչ թե պետական ինստիտուտների կողմից տեղեկացվելու արդյունքում, այլ մեր ունեցած կապերով մենք տեղեկացվել ենք, որ հարևան երկրից Հայաստան են եկել մասնագետներ եւ այցելություններ են կատարում Մեղրիի տարածաշրջանի տարբեր հատվածներում։ Այս անգամ Բաքվի բռնապետը չի խոսել սահմանադրությունից, բայց դիվանագիտական մակարդակով գրեթե ամեն օր դա հիշեցնում են որպես խաղաղության պայմանագրի ստորագրման նախապայման։ Մենք խաղաղության ջատագովն ենք, մեր հայտարարությունում դա ասել ենք, բայց նաեւ համաձայն չենք այն մոտեցմանը, որ պետք է մեր ծննդականը վառենք, Ալիևի բերած համանadrությունը անցկացնենք։ Ալիևի առաջարկած բերած ամեն օր այդ մարդիկ հայտարարում են, որ իրենք սպասում են։ Շատ լավ, եկեք խաղանք այս խաղը։ Քննարկում էր կաթողիկոսի հետ կապված հարցը։ Այս ընթացքում նիստերի դահլիճում կաթողիկոսի թեմայի շուրջ քանի օր է թեժացած գրքերն էին, որոնք արտահայտվում են մեկ սեղանին դմդմփացնելով, մեկ ծափերով։ Ինչ թվում է հերիք հարգելի գործընկերներ, շարունակեք Տիկին Վարդանյան։ Եվ սիրելի հայրենակիցներ, ներողություն, մանկապարտեզի նախապատրաստական կուրսի հերթական բանի Տիկին Վարդանյան, ներողություն, Տիկին Վարդանյան, ես ես հորդորում եմ մնալ կոռեկտության սահմաններում, այստեղ բոլորը շատերը երիտասարդ են, բայց ոչ ոք մանկապարտեզից չի այդուր ձեր խմբակցությունում եւ ես ես հորդորում եմ մնալ կոռեկտության սահմաններում, շարունակեք ձեր ելույթը։ Իսկ ստորակարգի падգամավորները հավաքվել էին մշտական հանձնաժողովների նախագահներ ընտրելու։ Ուժեղ Հայաստանը ֆինանսավարկային ու բյուջետային հանձնաժողովի նախագահի պաշտոնում առաջադրեց Հայկ Ֆարմանյանի թեկնածությունը։ Ալադավթյան, Հարություն Հովսեփյան, Էպիկենտրոն։